որոնք կայացած կազմակերպություններն ձեռնարկություններն ներգրողներն են եվրոպական եւ ամերիկյան թանկ ավտոմեքենաների նրանք կայացած կազմակերպություններ են եւ կարողացել են կառավարության վրա որոշակի ներգործություն ունենալ եւ այս որոշումը դրա արդյունքն է եւ ըստ շրջանառվող խոսակցությունների որոնք դերևս 2017 թվականի դեկտեմբերից այս խոսակցությունները հասնում են վերականգնելին որ լիցենզիա են տալու ինչ-որ մի կազմակերպության որ Հայաստանում զբաղվելու էր մեկ կազմակերպության դրվելու էր որոշակի լիցենզիա, որ իրավունք էր ունենալու այս խեկերը կատարել ապամոնտաժում եւ մեքենաների վերասարքավորում, այսինքն գործարանային իհարկե բոլորիս հասկանալի է, որ անգություն հնարավոր չէր ապահովել, բոլորը վարորդներ եւ ներգրողները բողոքում են դրանից, բայց հետո երևի ինչ-ինչ պատճառներով հասարակության ընդվզումից վախենալով այս որոշումը փոխվեց։ Միգուցե ներգրողները մտածում են եւ կասկածում են, որ սա այս լիցենզիան ստացողը նույնպես իրենց բարձր պետք կլիներ, որ նորից մեկ մոնոպոլիա ձևավորվեր Հայաստանի Հանրապետությունում, որ այս ոչ պակաս եկամտաբեր բիզնեսի դեր դառնար։ Այսինքն մենք այս բոլոր փաստերը ներկայացրել ենք եւ մասնագետների շուկայում գործող անձանց հայտնի մարդկանց կարծիքը եւ փաստերը հաշվի առնելով ներկայացրել ենք Հայաստանի Հանրապետության կառավարությունը, հիմա ուսումնասիրման փորձում ենք սպասում ենք պատասխանը եւ պահանջել ենք, խնդրել ենք, որ այս կեղծ հիմքերով կայացած ապօրինի որոշումը անվի ընդհանրապես չեղել համարվում։ Այսքանը իսկ ասեմ, հետո պատասխանեմ այս հարցերին։ Հա, 2020 թվականին երկրորդ պայմանավորված աշխատանքների կարգելվելը, այսինքն այս կտրվան 1.5 տարի, հա, այս հարվածում ճիշտ է համարում ես իհարկե գիտեմ դրա մասին եւ համարում եմ որ այդ տարի ու կես երկու տարին բավական ժամանակ է որպեսզի քաղաքացիները հարմարվեն այդ որոշման հետ եւ իրենց անելիքները տեսնեն պատրաստվեն անհատ ներգրողները իրենց գործը վերադասավորեն այլ ռեժիսերի վրա օրինականության դաշտ մտցնեն եւ այլն քիչ գործեր չկանեն եւ մարդիկ դա շատ լավ գիտեն հիմնական գործող անձին շուկայում եւ քաղաքացիները դրա մասին գիտեն։ Մինչեւ այդ էլի կարող ուրիշ բաներ փոխվեն։ Այսինքն քաղաքացին պետքա դրան պատրաստ լինի։ Իմանը ես ավելացնեմ, եթե 2020 թվականին կարողանանք արդյունաբերական վիճակային գերության հասկանալ։ 2020 թվականի աշխատամձախ տեղաբաշխման հետ կապված ասեմ, 2020 թվականին ընդհանուր ԵԱՏՄ ընդհանուր հայոց, որը իրանց մաքսա ուղղին ավելացնելու այսքան ներկելու լինելու է, թե աշխեզախ իրան ստանդարտներ ուղղակի թարմ թվականներ, ոնց որ հիմա իրանք վերում են Ռուսաստան օրինակի համար։ Ինչ աճը արգելքի հետ կապված, որ արգելվեց կոպիտ ասած 2018 թվականի հունվարից, ԵԱՏՄ մտնելուց մեզ տրված 5 տարի ժամանակ, որ մենք ավելի կոնկրետ հարմարվենք իրան ստանդարտներին, ինչ որ չափով թե ֆինանսական, թե մեքենաներ առումով, բայց այդ 3 տարի համապատվեց, քանի որ արգելվեց 2018 թվականին։ Այսինքն կառավարությունը արգել քարեց 5 տարին, սարքեց 3 տարի, որը թույլատրված էր մեզ նախորդ։ Ես պատասխանեմ այդ հարցին։ Ուրեմն առաջին 2 ամիսներին շատ խիստ նվազել է ներկայման քանակը։ Մայիս-հունիս, բայց հիմա արդեն հաշվի առնելով, որ հոկտեմբեր ամսին պետք է բացվի, ծավալները շատ մեծացել են։ Մենակ իմ տվյալներով այս մի ամսվա մեջը մոտավորապես Վրաստան ա եկել 7000 մեքենա, որից մեծամասնությունը Հայաստանի համար ա եկել, այս սեպտեմբերի մեքենաները, ու բոլորը հիմա Վրաստանում կանգնած մեկը չեն փոխում, սպասում են, որպեսզի մտցնեն Հայաստան։ Ու նույնիսկ մարդիկ կան, ովքեր որ չեն հասցնում իրանց մեքենան փոխել, ու պատրաստ են վերել թողել մեր մաքսային կետերում, մինչև որ այս հարցը կլուծվի, որտեվ անհնարի միջակայքներ արդեն ստեղծվում։ Այդ քանակությունը հնարավոր չի ուղղակի ղեկը տեղափոխել։ Ոչ Հայաստանում, ոչ Վրաստանում։ Իսկ ծավալները մեծանալու է թե հոկտեմբերին, թե նոյեմբերին, որտեղ շատ մեծ քանակության մեքենաներ արդեն գնվել են մեր կողմի ընկերությունների կողմից։ Ես շուտ կարող եմ դնի վրա ասնել այդ աճի արգելքը։ Միանշանակ գինը շատ բարձացել է,
ու այսօր նաև մեծ հնարավորություն է ստեղծվել, որ գալիս են թե Ռուսաստանից են տանում այդ աշխեքով մեքենաները, թե Ղազախստանից, թե այլ երկրներից, որը մտնում է ԵԱՏՄ այս միության մեջ, որովհետև իրանց մոտ մաքսազերծումը բավականին շատ թանկ է, և այսօր իրանց համար մեծ հնարավորություն է այդ մեքենաները տանել իրանց մոտ շահագործելու հայկական համարներով։ Իրանց կողմից պահանջը որպես մեքենաների ներկայման հիմնականում աճն է, ոչ թե փոխածը, հետևաբար։ Այսինքն իրանք ման են գալի այն մեքենաները, որը մինչև ապրիլ է ներկրվել, ու դրանք են ավելի շատ գնում, քան փոխած ներկրված մեքենաները։ Այսինքն դա լրացուցիչ հնարավորություն է, որ Հայաստան մտնի ֆինանսներ արտ երկրներից։ Ես պատասխան եմ այդ հարցին։ Կառավարության վրա ազդեցություն է գործել դիլերների մի փոխարեն, որոնք տարիներ շարունակ, շատ երկար տարիներ արդեն ձևավորված զոր կազմակերպություններ են, Եվրոպայից և Ամերիկայից են բերում։ Նրանց ավտոները երկար ժամանակ բավականին չէր լավ ծախվում, քանի որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այնքան էլ վճարունակ չկա, և էժան ավտոները, իսկ Ճապոնիայից ներգրած ավտոները կրկնակի անգամ ավելի էժան են, ձեռնտում ես համար։ Հիմա նրանք կարողացան ազդել կառավարության վրա, շահագրգռել և այլն, որպես ունենանք այս որոշումը։ Դրի պատճառաբանված հասկանալի է բոլորի կողմից, ինչի է այս որոշումը կայացվել։ Իսկ այն անվտանգության տեսանկյունից բերված փաստարկները դրանք անհիմն են։ Եթե չեմ սխալվում, այս որոշման դեմ իրականացնում են ակցիան, հետո բաժանվեցի երկու խմբի, ի՞նչ է ավերջը, ի՞նչ մյուս խմբին այսպես հետ պահեց, որպեսզի շարունակեն իրենց փողոքը։ Ինչ-որ բաժանվելու կամ ինչ-որ հարց սենց ընդհանրապես չի եղել, եղել այն նպատակ, որի համար բոլորն են պայքարել այդ մասնակիցները, ու ներկայիս մոտ ամսի 30-որ կազմակերպում ենք այս ամսվա 30-ին հիարթանալու նպատակը այն է, նույն ակցիան շարունակում ենք, ու այն մարդիկ են շարունակում, ովքեր ավելի հակված են հին գաղափարին։ Թե մարդիկ, ովքեր եղել են մեր ողքին այդ ժամանակում այդ գաղափարով, հիմա չկան, այդ իրանց ընդգությունն է։ Չէ, ստեղ մի հատ բան կա, բայց կա դուրսը ընդդեմ կան այլ կազմակերպություններ, որոնք այս ուղղությամբ այս հողի վրա պայքար են տանում, բայց համանման պայքար չի դա, դրանք դրի ուրիշ բան են։ Մեր նպատակը այսօր աշխեքի ներդրումն արգելքը վերացնելն է, այսինքն թողել նույն ձեռք ներդրելն է, մենք պայքարում դրանք չի հասական կամ ինչ-որ նպատակներ անձամբ ես ու մենք չունենք։ Ես ուզում եմ մի փոքր լրացում անեմ, նաև այսօր Ճապոնիայում նախակոմյան մեքենաները թույլատրված է, քանի որ սպառողի իրավունքներով մարդը ինքը ազատ է, անհատ է, ոչ թե իրավաբանական անձնատրություն կատարել, ինքը ինչ հիմա ուզում, ինչ մեքենա ուզում վարել։ Եվ Ճապոնիայում այսօր մարդիկ վարում են նախակոմյան մեքենաներ, բայց ոչ մի արգելք դրա համար չկա։ Նույնը Անգլիայում մեքենաները վարվում է, չնայած որ նախակոմյանն է երկրորդությունը, վարվում է ձախեքով մեքենաներ, և ոչ մի խնդիր չի առաջանում, ոչ եվրոպական երկրներում, ոչ ճապոնական երկրներում, ոչ Ռուսաստանում, բայց մեր երկրում ինչ-ինչ պատճառներով, արդեն պարզ ինչ պատճառներով այդ արգելքը, այդ խնդիրը առաջացել է։ Ուրեմն պետք է մենք օրենք սկսենք հարգել որպես ժողովուրդ, սկսենք օրենք հարգել և օրենք սովորենք և վարենք գրագետ մեքենա, ոչ թե խնդիրը դնենք Աջակոմյան և Ձախակոմյան մեքենաների մեջ։ Չպետք է արգելքի, թեկուս ինչ-որ մաքսատուկ թող ավելանակ, ինչ-որ այլ բաներ առաջանակ, բայց ոչ արգելքի։ Այս Ճապոնիայում ամեն օր ժապատիակի երթևեկելու այդ օրենք, որ լեգենդն է մեր կողմից կամ քաղաքացիների կողմից արդարացված, թե չէ երկուշաբթից ու որ ժամի